Անդրանիկի, Քերու, Դրոյի հերոսական մի ամբողջ սերնդի պատմություն դուրս է գալիս հայոց պատմության դասագրքերից։ Ըստ կրթական նոր չափորոշիչների, երեխաները չեն սովորի նաև հայ ժողովրդի ծագումնաբանությունը, Վասպուրականի, Սյունիքի թագավորության, առաջին աշխարհամարտի Կովկասյան ճակատի պատմությունը։ Այսօր Հայաստանի Հանրապետության բնակչության մի զգալի մասը իրենց նախնիները փրկվել են այդ կամավորական ջոկատների շնորհիվ։ Գուցե նաև մեր իշխանության մեջ գտնվողներից շատերի նախնիները փրկվել են այդ ջոկատների շնորհիվ։ Պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսորին ապշեցրել է, որ դպրոցականների համար հայոց պատմության ծրագիրը գրում են համաշխարհային պատմության ամբիոնի ռեստարտական անդամները։ Պատմաբանը դասագրքեր ներարկվող վտանգավոր միտում է տեսնում։ 109 էջանոց տեքստում 14 անգամ գրված է գլոբալիզացիա, 31 անգամ համակեցություն բառը։ Հայրենասիրության մասին ոչ մի խոսք։ Նոր իշխանությունները հենց եկան, սկսել էին նույնիսկ ծաղրել, չէ, նախարարի մակարդակով ռազմահայրենասիրականը ծաղրել, այդ հայրենասիրական ինչ-ինչ բաներ։ Ուղղակի հետաքրքիր, հայրենասիրություն տերմինը կա 0 անգամ, գլոբալիզացիան կա 14 անգամ եւ համակեցությունը, որը այսօր ենթադրում են նաեւ հայ-ադրբեջանական, հայ-թուրքական, կա 31 անգամ։ Հայրենասիրություն տերմինի բացակայությունը արդեն իսկ արտառոց է հայոց պատմության առարկայի ծրագրի մեջ։ Ես չգիտեմ ինչ որ մեկը հրահանգել է, որ չօգտագործել այդ բառը, անհասկանալի է։ Իսկ ժամանակագրական քաոսը, որ լինելու է դասագրքերում, ըստ պատմաբանների միայն մեկ նպատակ կարող է ունենալ՝ հակակրանք առաջացնել առարկայի նկատմամբ, ինչպես խորենացին էր ասում, չիք պատմություն առանց ժամանակագրության։ Հայոց պատմությունը սկսում են Ուրարտուից հասնում են Կիլիկիա, մեկ էլ նորից հետ են գնում Վարդանանց պատերազմ, գալիս են Հայաստանի այսօրվա հանրապետություն, մեկ էլ նորից հետ են գնում խորհրդահայ հասարակություն։ Հասկանում եք, տրամաբանություն, պատճառահետևանքային կապը չկա, այսպես հավաքված ուղղակի նյութի կոնգլոմերատ է։ Բնականաբար նման դասագրքերը ընդհանրապես հակակրանք են առաջացնելու առարկայի նկատմամբ։ Իսկ որ հայ երեխայի մոտ հակակրանք առաջանա հայոց պատմության առարկայի նկատմամբ, դա ուղղակի կատաստրոֆա է։ Իսկ կատաստրոֆայի պատճառը մասնագետների համոզմամբ այն է, որ հայոց պատմության չափորոշիչները չեն քննարկվել մասնագետների հետ, ոչ ԵՊՀ հայոց պատմության ամբիոնի, ոչ մանկավարժական համալսարանի, ոչ գիտությունների ակադեմիայի, պատմության ինստիտուտի։ Պատմաբանները կարծում են, որ պետք է շտապ հրաժարվել այս նախաձեռնությունից, ափսոս են երեխաները։ Չի կարելի, այդպիսի դասագիր չեն գրում, երեխեքը մեղք են։